Բանակի կազմավորման 25-ամյակի նվիրված միջոցառումները շարունակվում են։ Վանաձորի 17-րդ ավագ դպրոցում կայացավ նոր պարկի սրահի բացումը, որտեղ ներկայացված են դպրոցի շրջանավարտները, ովքեր նախորդ տարվա ապրիլին մասնակցել են քառորդյա պատերազմին և հաղթանակ տարել թշնամուդեմ։ Միջոցառմանը մասնակցում են Լոռու փողմաս պետ Արսեն Դարփինյանը, պաշտոնատար Այլան Զինգ, դպրոցի սուրճական և աշակերտական կազմը, զինվորականներ և զինվորների ծնողներ։ Մեկ տասնյակը գերազանցող հերոսներից ոմանք արդեն զորացրվել են, որոշներն էլ շարունակում են իրենց ծառայությունը և խաղաղ են պահում հայրենիքի սահմանները։ Փարքի սրահի բացման պատիվը տրվեց արցախյան պատերազմի մասնակից երկու սերունդների ներկայացուցիչներին։ Խորհրդանշական կարմիր ժապավենը կտրելուց հետո տնօրինության կողմից զինծառայողների ընտանիքներին հանձնվեցին խորհրդանշական նվերներ։ Պատիկյան Գարիկ Գարիկ մեր բոլոր աշակերտներն են, կարելի է ասել զինվորներ, նրանք չեն խուսափում ծառայությունից, որովհետև ստանում են լիարժեք և կրթություն և դաստիարակություն։ Այս տարվանից էլ, քանի որ ռազմագիտություն առարկան 12-րդ դասարաններում դասավանդվեց, մենք կարողացել ենք ճիշտ կազմակերպել, նրանք ստանում են զորամասեր, մեր տեղում դպրոցում ունենք շատ նյութատեխնիկական բազա։ Ավագ դպրոցի 9-րդ դասարանը թվով 38 աշակերտ պատրաստ են այսօրվա միջոցառմանը՝ զեկուցող դասակի հրամանատար Կիմա Պողոսյան։ Ընկեր Սաղաթելյան, նվիրված բանակի 25-ամյակին ամբողջ անձնակազմը պատրաստ է միջոցառման։ Թույլ տվեք սկսել։ Միջոցառումը շարունակվեց արդեն դահլիճում, որտեղ դպրոցի աշակերտների կողմից ներկայացվեց 25-ամյա բանակի անցած ուղին նրա հերոսներին։ Զինղեկի խոսքով դպրոցում մեծ նշանակություն է տրվում ռազմաենասիրական դաստիարակությանը, քանի որ ավագ դպրոցի շրջանավարտներն են վաղվա զինվորները։ Մեր երիտասարդներն էլ անմասը չեն և իրենց ներդրումն ու ջանքը չեն խնայում, ցուցաբերելով իրենց մեծ հայրենասիրությունը։ Տպավորությունները գերազանցեին, շատ լավ էր կազմակերպված, ես շնորհակալություն եմ հայտնում և դասղեկին, և ռազմագիտության ուսուցչին, տնօրինության ամբողջ հատկապես երեխաներին։ Աշակերտները, որոնք նաև երկրպահ կամավորական միության պատանիներն են, ներկայացրեցին բանակի կարևորություն ու նշանակությունը և խոստացան լինել արժանապատիվ զավակներ հայրենիքի համար։ Երգում ենք։ Բաժե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորան։ Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն, պատիվս ինձ, զենքս որ թուրսիս կսերս, մայրերին կտամ։ Բարթայած բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական Մասիսի պես, դուք միշտ տոկում հայոց սպաներ պատիվ ունեմ։